Ես արդեն որոշել եմ, արժանի եմ թե անարժան։ Եվ ուզեմ չէ, այդ մեդալը, ով է տվել ձեր մեդալը, որ այդքան վիրավորված եք մեզը։ Ինչ կա բնավատը, պետք է։ Արցախիցելը մստացես, պաշտպանության նախարարությունից է։ Եթե ինձ քաջի մեդալով պարգևատրում են, եւ իմ ազգին ժողովուրդը խեղճ ու կրած իր որովը հացը վարսակում է ստրուպի նման, ես չեմ կարող այդ մեդալը ընդունել։ Քաջությունը ինչի է պետք։ Քաջությունը պետք է, երբ որ գնում ես խիզախության։ Ասենք մենք շատ քաջ մարդիկ ենք, ես ու Բարիսկենյազի չէ։ Ձեզ էլ սպանում են, կոտորում են, հարստահարում են։ Մեր քաջությունը մեր ինչին ա, ձեր ինչին ա պետք, երբ որ մենք չենք գնում խիզախության։ Պետք է գնանք խիզախության, չէ՞ որ ձեզ փրկեն։ Ձեզ էլ փրկեն։ Գնացել եք խիզախության։ Խիզախության գնացել են Թշնամուտ։ Այո։ Բայց դավաճանի, բռնակալի, բռնապետի դեմը պետք է գնանք, չէ՞։ Ուրեմն ես չեմ կարող հանդուրժել ամբողջ հայազգը, հանդուրժի, ես չեմ հանդուրժում։ Ձեզ դեպքում չէ։ Քոչարյանի տղան լինի աշխարհի ամենաերիտասարդ միլիարդատերերից մեկը։ Տարիներ առաջ Պարքև Սրբազանը, որ Ամերիկայում հանգանակություն էին անում, ասում էր փող տվեք, ջուր տվեք, կյանք տվեք, բայց եթե փողով է կյանքն ու ջուրը, Ղարաբաղում, Արցախում սարերը քանդում են, տակից ոսկին հանում տանում են, չեն տեսնում իրան, Հայաստանում մի քանի տասնյակ ոսկուհանքեր կան, որ օրը ցերեկով քանդում տանում են, հայ մարդուն պահել ապե։ Մարդ առավոտից երկու տասը երկու ժամ աշխատում է, 2000-3000 դրամ աշխատավարձ է ստանում։ Մենք ուզում ենք ամեն գնով թրկենք ազգը, հետ բերենք թալանվածը, ինչ գնով ուզում է լինի, գնանք իշխանությունների հետ հակադրման, արճագատման, թե ինչ կլինի, դա մեր համար նշանակություն չունի։ Հանուն հայ ժողովրդի մենք ամեն ինչ պատրաստ ենք։ Հանուն հայ ժողովրդի 3 ուսակցություն կարողանում միանալ։ Բայց դուք մի քանի հոգով էի նկատել, ամբողջ ուժային կառույցները իշխանության լծակներն են արդեն դարձել։ Ինչպես պետք է պլանավորել։ Խնդրում եմ հստակ ասեք, էլի դուք ընդհանուր եք շատ խոսում, կոնկրետ ինչ քայլ եք անելու։ Մեր քայլերը առաջինը ձեզ չենք ասել, մեր քայլերը առաջին հանդիպումն է ձեզ հետ, որ ճշմարիտ ներկայացնեք, կրճատումներ չանեք, ես իմ խոսքերի դեմ եմ, ես ասել եմ Հայաստանի երրորդ հանրապետության 3 ազգադար նախակաները իրանց նախկին ու ներկա իշխանավորներով դավաճանել են հայ ժողովրդին, թալանել են ազգը, խապել են հայ ժողովրդին, նրանք պետք է պատասխան տան։ Առաջին նախագահ այնօրով հաղթել են երրորդ գրավել, ինչ հետ էլ բաներ ասում նախագահը։ Այդ ժամանակ չէ գրավել Արցախը, իրավունք չէ։ Կապ չունի, նախական չի գրավել, նախական գրամանը խանգարել է։ Առաջին նախական, եթե չարտել էր, մենք մինչև քուրգ հետ կասնենք, նախիջաբանը հետ է գրավել։ Դա ինչ կապ ունի, եթե մարդ ինչ-որ ծառայություն է մատուցում, հետո իրավունք չունի դավաճանելու։ Ինչպես է դավաճանել, այդ դավաճանությունը որտեղ եք տեսնում։ Դավաճանությունը տեսնում եմ ամենտեղ։ Մենք ամեն օր խոսում ենք ցեղասպանության մասին, 15 թվականի եղեռնի մասին։ Ես ձեզ մի քիչ առաջ ասեցի, բռնությունը, աղքատությունը, անարտարությունը ավելի ծանր աղետ է, քան թե եղեռնը։ Եղեռնը լավ աղքատության պատճառով, իսկ արդարությունը ավելի թանկարժեք է, քան թե ծովիցով Հայաստանը։ Հիմա Հայաստանում արդարություն կա թե ոչ։ Լռում եք, ուրեմն չկա։